recording-ը միացնենք, որ մեր բացակագործ ընկերները այնտեղ հետո մեզ չնզովեն։ Տեսեք, ուրեմն Facebook-ը ինքը հատկապես վերջին մի քանի տարին մոբայլ օպտիմիզացիայի շատ մեծ ու ծանրակշիռ աշխատանքներ անում, այսինքն ինքը այնտեղ շատ հստակ մոբայլ օպտիմիզացնում է իր ողջ գործիքակազմը, ու ինքը հասկանում է, Facebook-ում հասկանում է, որ այս մոբայլ սարքը ինքը շատ անհատական է, այսինքն օրինակ մեր կոմպը, այս մի կոմպը կարա 5 հոգի օգտագործի, հա, չգիտեմ, ասենք պլանշետը կարա միտեղ գցած լինի օգտագործեն, բայց մոբայլ սարքը ինքը շատ ինտիմ է, էլի սրա հետ մենք գնում ենք քնելու, հա, իր դնում ենք գլխի տակ, քնում ենք։ Դրա մասին ես էլ եմ ասել, որ դաժե ստատիստիկա կա, որ էկրանները ամենաշատը կոտրվում է բաղնիկի տուալետի կաֆելին ընկնելուց, էլի այնպես համաշխարհային ստատիստիկա, էկրանները որ recover են արել, հարգնա այնպես պարզ հարց են տվել, որտեղ է ընկել, ու այնպես ստատիստիկա կա, որ ամենաշատը մոտ 76% բաղնիկ տուալետի գետնի կաֆելին ընկածներն է, ինչի համար, որտեղ մարդիկ հեռացել են տամ են տուալետ, այնպես այդ վարքագիծը կա, չի կարելի դրանից այնպես խուսափել, եթե այդ վարքագիծը կա, մենք պետք է որպես մարքեթոլոգ այդ օգտագործենք, այսինքն մեր խնդիրն է հասկանալ, թե այդ վարքագիծը ինչ է օգուտ կարա մեզ տա, իսկ այդ օգուտն է նա, որ ժամը հեռախոսը միշտ մարդու մոտ է, և հեռախոսը շատ իդենտիֆիկացիոն է, հետևաբար այն տիպի գովազդները, որոնք որ մոբայլ սարքերի վրա են, մենք հստակ մի մարդու ճշտությամբ կարող ենք իդենտիֆիկացնել այդ մարդնով, այդ մարդը ինչ վարք ունի, ու ամենակարևորը իր վարքի դատայի մասին ինֆորմացիա կարա տա, որտեղ էս նույն կոմպը, օրինակ ասենք, հիմնականում ստացիոնար կոմպերը հիմնականում նույնտեղից են ինտերնետ մտնում, նույնիսկ բանի, ասենք լապտոպների դեպքում եւ այլն եւ այլն, հա, նո պարզա չէ, որ օրինակ ասենք շատ շարժունակ լապտոպները իրենք քանակով այդքան շատ չեն, ինչքան դեսքտոպերը կամ ասենք այնպես ֆիքսված կոմպերը, իսկ մոբայլ սարքը ինքը շատ ավելի ճկուն է, եւ լոկացիայի մասին է ինֆորմացիա մեզ տալի, եւ այդ մարդու մասին է, եւ այս հեռախոսի մեջ լիքը ինֆորմացիա կա, օրինակ ասենք Android հեռախոսներն առանց Android mail-ի դու հնարավորություն չունես օգտագործելու քո հեռախոսի ֆունկցիոնալի, ասենք առնվազն 80%-ը, հա, կարում ես զանգես, զանգ ստանաս առանց login լինելու, բայց վсё, այդքանով կրծնում ա, մնացած բոլոր կայֆերից օգտվելու համար քեզ պետք է Android-ով login լինել, իսկ եթե login-ես լինում Facebook-ի app-ը կա արդեն մեջը, դատել Facebook-ով ես login լինում, մի հատ էլ Messenger-ի, ասենք voice-ի կամ նկարի ֆոտոյի ժամանակ ինքը ասում է դու ինձ դոստում տալիս ես քո միկրոֆոնին ու կամերային, վсё, արդեն դու դառնում ես այս գործիքի գերին։ Հիմա Facebook-ում կա գործիքակազմ, գովազդ, որը որ բացառապես մոբայլի համար է, դա կանվասն է, խոլստը ռուսերեն, անգլերեն կանվաս, և այդ որտեղ տեղակայված ինքը, որտեղից կարող ենք իրան տեսնել, հա, այդ publishing tools-ի մեջ մտնում ենք, ուր է մեր publishing tools, հեսա publishing tools-ի մեջ ամենաներքևը ձախ կողմի սյունակի ամենաներքևը ծվարել է հեսա instant experience canvas կնոպկեն, իրան սենց անշուք մի հատ մի կոճակը, բայց իրան սխմելուց ինքը բացվում է մի հատ սենց ցելի աշխարհ, որը որ եթե դուք երբևիցե չեք սարքել, ձեր մոտ չի երևում, տեսնում եք հեսա գվենիկ, ամիս ամսաթիվ, ու սենց լիքը գվենիկներ կան, հա, ես մի հատ երկու հատ արդեն սարքածները ցույց տամ, հետո պարզ կլինի, ստեղ view-ն տալիս ենք, ինքը բացում է այսենց ֆորմա, այս ձախ կողմը, այս սենց ասած builder-ը ա, visual builder-ը ա, որով որ մենք սարքում ենք, ստանում ենք մեր ուզած կոմունիկացիան, publishing tools ամենաներքևը, այ դու մոբայլով desktop-ը ես կպել, չկա, չկա, ինքը մոբայլի համար է, ինքը մոբայլի համար է, բայց մոբայլով չես կարա սարքես իրան,
որտեվ publishing tools-ը որպես այդպես mobile-ում չկա, ինքը առանձին app-ի տեսքով է, կամ Facebook app-ը, կամ business suite-ը, կամ բանը, հա, չկա դրանց մեջ, չկա էլի։ Նույն իրականում կարթում է ժամանակին, որ փորձում են ինտեգրեն, բայց մի պարզ հասարակ բան ասեմ, էլի։ Այս ինտերֆեյսը, instant experience ինտերֆեյսը, տես, դաժե 5 օճակի ձևն է, 5 գույնն է դաժե։ Հիշում եք, չէ, մենք բանի մեջ որ նայեցինք, Creator Studio-ի մեջ որ նայեցինք, ինքը posteri ձևը մի քիչ ուրիշ է։ Հələ կներեք։ Բա ուր ես Արմջան դու։ Հա։ Լավ, արի։ Արի, կակրաս քննությանը կհասնես։ Այսինքն ինքը հին ձևով է։ Ու ամենայն հավանականությամբ, նույն սենց ասեմ, էլի Facebook-ի դինամիկային նայելով, իրանք կամ ես գործիքը տեղափոխելու են ուրիշ տեղով սարքես, կամ չգիտեմ, վաբշե հանելը չեմ կարծում, որովհետև սրա հետ կապված լիքը բաներ եմ փորձարկում, բայց սարքելու տեղը հաստատ կտեղափոխեն, ու իմ կարծիքով կտեղափոխվի կամ բիզնես մենեջեր մեջ, կամ գովազդի կաբինետ։ Ձեզ ցույց տամ, որովհետև մենք գովազդի կաբինետի լիցել ենք կարողանում մտնենք, միանգամից կանվաս սարքենք։ Իրան ոնց է սարքվում, հա, create ենք անում, ինքը բացվում է սենց visual composer, visual ստեղծելու տեղ, որտեղ մի քանի կարևոր բան կա, հա, նախ settings block-ը կա, հես այդ լրի մանրամասն կնայինք, երկրորդը կոմպոնենտներ, այս սենց զրոյական վիճակում մենք 6 հնարավոր կոմպոնենտ ունենք, 7, product-նել կպցնելով, բայց երբ որ գոնե մի հատ կոմպոնենտ ենք ավելացնում, մի հատով պակասում ենք, որտեվ header-ը մենակ մի անգամ ենք կարող ավելացնել, header-ը ամենավերևը սենց մի հատ փոքր len բան է կպնում, ինքը կամ տեքստ են գրում, օրինակ, չգիտեմ, գվենիկ, այս վերևը սենց գվենիկ է կպնում, ու ինքը դառնում է սենց մի հատ բան։ Կարող ենք փոխել background color-ը, կարող ենք փոխել text color-ը, ինքը շատ հարմար է, եթե օրինակ գույները գիտես, կարաս սենց ինչ-որ աչք ծակող header սարքես, ընդեղ պրոստը գույները տենց յարկի չի երևում, ստեղ էկրանի վրա ավելի յարկի է երևում։ Օքեյ, ավելացրեցինք, տեսակ header-ը արդեն չկա։ Ինչ կարող ենք ավելացնել ստեղ, կարող ենք ավելացնել կնոպկա, button, կարող ենք ավելացնել կարուսել, ֆոտո, տեքստային բլոկ, վիդեո բլոկ եւ product կպցնենք, եթե մենք ունենք կատալոգ, որտեղ product կա, կարող ենք product-երն ավելացնել բանի canvas-ի մեջ, հիմա եկեք վիդեոից սկսենք, վիդեոն տալիս ենք ավելացնել, իրականում վիդեոն ու ֆոտոն նույն գործիքն է, նույն, ուղղակի ասում չէ, որ Facebook-ի ամեն բաժինը մեկը մյուսին չի ճանաչում, նույն գործիքն ավելացել, մեկը դրել են վիդեո, մեկը դրել են ֆոտո, ասեն ի՞նչ տիպի բան կլի, ասեք ֆոտո, վիդեո, բայց գործիքը մեկն է ավելացնելու, երբ որ upload video ենք տալի, ինքը վիդեոն սկսում է ավելացնել edge, հեսա այստեղ կտեսնեք ինքը ոնց է հայտնվում, եւ այս վիդեոյի հետ գործանելու մի քանի տարբերակ կա, այսինքն այս վիդեոն ոնց է ցույց տալու, հեսա, էսի սովորական, բայց մենք կարող ենք իրան fit անել, կպցնել ընդհանուր մեծ, սենց մեծ էկրանին, հա, ինքը այս վիդեոյի վրա տենց լավ չի երևում, բայց ինքը սենց ինքը ինչ է անում, վիդեոն սենց լոճում է, մեջտեղ իմասով սթորիի նման է թողում, ու էկրանի ծերից ծեր այդ վիդեոն է թողում, այս ակտուալա ուղահայաց վիդեոների, սենց սերոսով նկարած վիդեոների համար, օքեյ, ավելացրեցինք, էս
կոմպոնենտ եկեք տեքստ ավելացնենք, տեքստային բլոկ, ինքը ավելացնում է այսպես բլոկ, որտեղ մենք կարող ենք ցանկացած տեքստ գրել, եկեք որպեսզի ես թազա չհորինեմ գվենիկի մասին, smartology.am բացեմ օրինակ առաջին հենց առաջին արտիկլը տեքստը կոպի անեմ տեսեք մի հատ կարևոր բան կա տեքստը որ սենց կոպի ես անում ասենք չգիտեմ Word-ից կամ ինչ-որ մի տեղից ու գցում ես Canvas ինքը կարա save չանի որտեվ կարա տեքստը օրինակ բան չլինի ոնց է կոչվում ինտերնետի Չէ, տեքստը այն ASCII, ASCII, ASCII։ Հա։ Տեքստերը կարան այդ ինտերնետի ֆոնտ չլինի option։ Դրա համար ասես մա ASCII, ոդ։ Դրա համար մի հատ copy եմ անում։ Դրա իդեալական լուծումը Հա կոնվերտերը, բայց ավելի հեշտ լուծում էլ կա։ Չէ, WordPad չի։ Հեսա, Google Doc։ Google Doc-ը իդեալականն է։ Ինքը համ Word-ը, ահա։ Ինքը ստեղ հենց ընկավ, ստեղից հենց կարում եք Ctrl-C անել։ Եվ բերում եք ստեղ Ctrl-V։ Հիմա տեսեք ինչ եղավ։ Ստեղ այս տեքստերը որ կա, Հիմա, ստեղ ավելացրեցի, ես կարող եմ ես տեքստի նախ իրա բանը, արիենտացիան, տեսեք ձախ, ցենտր, աջ, տեքստերի միջև հեռավորությունը, տարերի միջև հեռավորությունը, այսինքն պալնացենի բլոգի համար կարանք մտացենք, տարերը bold կամ չ-bold, տեքստի գույնը, օրինակ, կարմիր անենք, Եվ բլոկի բեքգրաունդը դեղին անենք, հա, այն Այսը տեսեք ինչ զրգույներ ավելացրեցի։ Եկեք ուրիշ բաներ անենք։ Տեքստը նշենք եւ ֆոնտեր, մի քանի ֆոնտեր կա, օրինակ Georgia, իմ ամենասիրած ֆոնտը։ Համար դա դրեցին։ Այսինքն մի քիչ է ֆոնտի հետ կարանք աշխատենք, մի քիչ կարանք Size-ը մեծացնենք 33, այսինքն հիմարություններ անենք։ Ոչ, այսինքն տեքստը կարում ենք էլի սիրունացնել։ Բլոգի տեքստի հետ աշխատելու ամեն ինչը կա։ Okay, տեքստն էլ ավելացրեցինք, եկեք կարուսել ավելացնենք։ Կարուսելը տեսեք, upload photo Ուր էր մեր նկարները 4 Upload photo 3 Հիմա ստեղ շատ կարևոր գործիք կա, որը որ ես միշտ խորհուրդ եմ տալիս օգտագործել ու հատկապես եթե դիզայնը customize անելու հնարավորություն ունենք, հետ էլ օգտագործել։ Տեսեք, ստեղ մենք ունեցանք Ցիչի բարձան ու վերև։ Մի վարկյան։ Նաթեր տեքստը բլոկ ավելացնենք, հա։ Տեսեք ինչ խնդիր է, քանի որ ամենաառաջին նկարը սենց տապակ էր, ինքը իրանից հետո եկող նկարները բոլորը կտրեց։ Դրա համար առաջին նկարով է համապատասխանացնում, առաջին նկարը փոխվեց, մնացած բոլորը համապատասխանեցին։ Հիմա տեսեք ինչ կայֆ բան կա, ստեղ մենք ամեն նկարի տակ link դնելու հնարավորություն ունենք։ Այսինքն link-ը դառնում է click-able-նի նկարը, այս նկարը ինքը դառնում է link։ Այսինքն եթե
նկարի վրա հենց տեքստով ունենց գրենք, որ սրա վրա կլիկ արա, օրինակ մենք ունենք 3 տարբեր պրոդուկտ։ Նույն կարուսելի ֆորմատն է գալիս։ Կարուսելը ոնց էր, ամեն նկարը ինքը կլիկաբելնի էր։ Եվ ստեղ մենք որ բան ունենք, 3 հնարավորություն ունենք։ Ամենաառաջինը website link-ն է, երկրորդը App Store-ի link-ն է, եւ երրորդը, որը որ շատ ֆանտաստիկ հնարավորություն է, instant experience։ Նույն կանվասը։ Այսինքն մենք տեխնիկապես կարանք սրա տակ ֆիքսենք ուրիշ կանվաս։ Նկարի տակ դնենք ուրիշ կանվասի link։ Մի հատ ուրիշ կանվաս սարքենք ու սենց link-երով տանենք կանվասը, որ մարդը կանվասներով click անի ու տենց journey-ն նախապես ուղին մտածենք։ Ինքը շատ բարդ կոմունիկացիա վարքագծային, մենք պետք է շատ ուժեղ տրիգերներ ունենանք, շատ ուժը, որպեսզի մարդը կեսից չհոգնի դուրս գա, կամ ասենք երկրորդ երրորդին էլ շարունակի գնալ։ Այսինքն ինքը Պաոմալչանյու պետք է հասկանա, որ վերջում ինքը ինչ-որ кайֆ ունենալու է, հակառակ դեպքում ինքը կեսից դուրս է գալու։ Բայց website-ի link-ը դեռևս ոչ մեկ cancel չի արել, մենք կարում ենք website-ի link դնենք։ Եվ տակը մենք ունենք էլի տեքստի տեղ, հա, ստեղ էլ գրեմ հիանալի տեքստ, հիանալի տեքստ, այս հիանալի տեքստը բոլդ անենք, գույնը սարքենք քյոմուր սև, ֆոնտը դարձնենք Helvetica New ու օրինակ սարքենք 33 չափի։ Սենց որը նկարի սիլկան, նկարը դառնում է սիլկա, նկարը դառնում է link։ Եթե նկարը դառնում է, այո, նկարի վրա կլիկ ես անում, ինքը տանում է հենց այդ հղումով։ Նայ, մոտեցումը հետևյալն է, մարդիկ սովորաբար չեն ֆիքսում, դրա համար դու լավ կլինի, եթե այդպես նկարում ես, վրեն գրես։ Իհարկե կա, որ ֆայլում է այդպես ենթագիտակցոր են, բայց ամեն դեպքում օրինակ ես նկարի վրա ասես կնոպկա, ասես կնոպկա է սարքում, click here, ասես գրում ես click here։ Բայց մենք ունենք նաև մի հատ շատ լավ հնարավորություն, ինք ունենք հենց button-ի հնարավորություն։ Պարզ է, չէ, product catalog-ն ինչ է, product catalog-ից բան ես ապրանք ես բերում, button-ը ինչ է անում, button-ը կոճակն է, որը այսենց այս տակի տակինն է կոճակ, էսի բանա տեքստեր, եկեք ես տեքստը հանեմ, ստեղից ես հիանալի տեքստը, տեսեք ինքն է շատ հեշտ է, կողքից բանի վրա, կետերիկ վրա սեղմում ես, իրան բարձրացնում ես վերև, օրինակ հիդրի տակը իջացրեցինք տեքստը, ստացվեց հիդրը, հիանալի տեքստը, վիդեոն, մյուս տեքստը, նկարը եւ կնոպկեն։ Հիմա կնոպկի հետ կապված մի քանի կարևոր բան, կնոպկի վրա call to action-ը ցանկացած մեսիջ կարան գրենք, որտեղ մենք ենք գրում, ասենք կտծրա ստեղ, օրինակ կտծրա ստեղ, պարզա որ ես կտծրա ստեղը պետք է լավ տենց յարկի լինի, որ օրինակ ու մեծ լինի ու բոլդ լինի ու ասենք underline լինի, որ մարդը կտցնի ստեղ, հա։ Հիմա տեսեք, ստեղ պետք է անպայման link լինի, այ ինքը առանձին է, նկարի վրա նկարի դիզայնի տարբերակ առաջարկեցի, որ մարդը ֆայմի, որ դրա տակը կնոպկա կա, որ կլիկ անի, որ կլիկ չէ, թեփ անի, ինքը մոբայլով է նայելու, ինքը սենց պետք է անի, էսի առանձին կոճակ է։ Հիմա այստեղ մի քանի կարևոր բան է, հա, էլի վեբսայթը մենք 3 հնարավորություն ունենք, App Store, Instant Experience եւ ըհը
Դայ։ Երբ որ ստեղ գնում ես Facebook-ի link, ինքը ոնց որ Facebook-ը external դրսից ինքը կտեսնում ես ինքը browser-ը բացում, ու ոնց որ Facebook-ի մեջի browser-ը, ոնց որ Facebook-ից խոսում ես յուր site-ը, չէ՞ բացում։ Ինքը հենց Facebook-ի մեջի browser-ով է բացում։ Ոնց որ Facebook-ի browser-ի մեջ մի հատ թաժա Facebook-ա բացում։ Այդ ժամանակ օրինակ կարա երկրորդ login ուզի, ու այդ ժամանակ կարա խնդիր լինի, որտեղ մարդ ինքը Facebook-ի մեջ է, երբ որ կլիկ անում, ինչ որ մի տեղ է բացվում, ասում է քո Facebook-ով login եղի, շատ մարդիկ պրոստը խառնում են իրար, ցենց, հա։ Այսինքն այսինքն մոտեցումը հետեւյալն է, որ խոր չի տրվում, էսի ավելի լավ է external link-երի, external site-երի համար աշխատացնենք ավելի շատ։ Կամ օրինակ այստեղ կարաս Instagram-ինը դնես, որտեղ որ կլիկ անի, որ տանի Instagram, Instagram-ը եթե ուրիշ browser-ով կամ Face-ի browser-ով բացվում է, բանը ինքը վրան գրում է using app, այսինքն դու օգտագործես իրան app-ով, ու դու ցխում ես օքեյ, այդ նույն link-ը արդեն բացվում է app-ի մեջ ու բոլորը շոկոլադի մեջ են, բայց հենց Facebook-ինը խորը չեն տա։ Չգիտեմ, արդեն սկսել ես, փորձի։ Այդ Facebook-ի դիտել Instagram-ին դնել կասեմ, web-կայք, այդ ինքը Instagram-ին դնել կոնա։ Չէ, pixel-ը web-կայքի յուրահատուկ բան է։ Եթե դու ուզում ես Instagram-ը, Instagram-ով custom audience սարքի ու իրանց վրա գովաստուց դու։ Pixel-ը ինքը բանի, Google Analytics-ի նման անալիտիկա չափով գործիք է։ Ինքը կոդա, որը որ ոնց որ գործիքա կազմնա։ Իսկ մենք պետքա web-կայքի դեպքում ենք։ Հա, հա, հա։ Նու web-կայքի, նու բանի, ասենք Adnastranichka-ի կամ այն տիպի կոմունիկացիա, որը որ Facebook-ի ներսում չի, Facebook-ից դուրս է, ուրիշ site-ում է, ուրիշ domain-ով, որտեղ պետքա քեզ վերահսկել, էլի։ Հիմա տեսեք, ստեղ ինչ մի հատ բան կա, նու ես կասեմ ստեղ best practice-ը, էլի այն լավագույն տարբերակը, որը որ աշխատում է այս դեպքում, բավական գրանցումների համար իմ իդեալական տարբերակը, հատկապես եթե գրում եմ օրինակ ասենք 10 ընթացի գրանցում ու կլիկ անում բացվում է ինչ-որ գրանցման տեղ, ասենց գրում եմ հայերեն գրանցվել այստեղ, մի ոպե, սորի, սենց չեմ գրում, գրանցվել, այսենց, գրանցվել, իրան սարքում եմ, տեքստը սարքում եմ սպսպիտակ, բեքգրաունդը սարքում եմ կապույտ, բեքգրաունդը սարքում եմ կապույտ և կնոպկի հերլայնը սարքում եմ սպիտակ, սենց, տեքստը սարքում եմ բոլդ, տեսեք ինք ինչ հարմար է գրանցման համար, և կարող եմ եսի դնել, և մենակ կապույտ գրանցման կոճակը լինի, շատ ինքը սիրուն բան կնոպկա, ու իրականում իրան սենց այս դեպքում ինքը swipe-ով աշխատում, բայց Facebook-ը այս կանվասը հնարավոր է ինքը միանում է բացառապես տրաֆիկի գովազդի դեպքում, բացառապես, ու տրաֆիկի գովազդի դեպքում է հնարավոր իրան promote անել, և կանվասը իսկ տրաֆիկի գովազդի դեպքում Instagram-ը գիտեք, չէ, որ են, ասենք, տակից, որ բացում է, նկարի տակ, որ բացում է, պետք է կլիկ անես, swipe չկա։ Հետևաբար, ինքը ասում է, եթե Instagram-ով ես դնելու, տո այս swipe-ը կդառնա կլիկ, այդ էլ որտեղից արվում, այդ էլ գալիս ենք settings-ների մեջից, և այստեղ swipe-ը անջատում ենք, իշնում ենք ներքև, ինքը դառնում է այսենց կոճակ, որով որ սլաքով ցույց է տալի իրա վրան, գրանցվել, ու իրան, երբ որ մարդը կլիկ անում, ինքը անցնում է մեր նշած link-ով, մեր site-ի link-ով, որը որ նշել է։ Օրինակ, դապոստիմ, եթե գրանցումը, օրինակ, ասենք ձեր մոտ ավելի պարզ բանը դրած, Google Form-ը դրած, որտեղ որ մի քանի հարցեր է, ստեղ շատ երկար սիրուն, օրինակ, դասընթացի մասին եք ասում,
ու հետո Google Form, մարդը կլիկ անում ու Google Form-ով անցնում է գրանցման ֆորմա։ Լինքը Google Form-ի լինքն է տալու։ Լինքը գրանցման Google Form-ի լինքն տալու, հա։ Այստեղ վերևը settings-ի մեջ այս կնոպկեն կա։ Իրան, ստեղ հեսա ցույց է տալիս, որ instant experience-ի գովազները Instagram-ում support չեն անում swipe-ը, դրա համար իրան անջատի։ Եվ ստեղ մի հատ էլ բան կա, light, dark և custom mode, այսինքն background-ը ինչ լինի։ Տեսեք, dark mode կարանք դնենք ու մեր բանը, background-ը լինի, ստեղ պրոստը մենք background չունենք, light mode, մի վարկյան, արջան, պրիվետ, դաս եմ ապել, մի քիչ ուր զանգ եմ, էլի, լավ ցավը տանում։ Ահեն, այսինքն, ստեղ էլ կարող ենք նույն մեր կանվասի բանը սարքենք, light mode-ը սարքենք, կարանք դեղինի վրա լինի, ինչ ուզենք, էլի, հա, մեր մոտեցումները լինի, օրինակ, dark, հեսա տեսնում եք, այս մասը տեսակ, այս տակի սպիտակը դարձավ սև։ Այս էլ եք անգստեղ։ Սյո, կնոպկեն էլ ավելացրինք, ամեն ինչ լավա, թույնա, շակարադի մեջ ենք, սյո, բայց կա մի հատ կարևոր բայց։ Իրականում սենց բանը կարող ենք անել, ստեղից գույնի կոդը կարող ենք copy անել, Ctrl+C անել, և նույն գույնի կոդը ստեղ Ctrl+V ենք անում ու չի երևում էլ գիծը, գիծը կորում է։ Այս ժամանակ իրան նշում ենք, 25-ից սարքում ենք 30 կամ 33, ինքը սենց ավելի խոշորոտ բան ալնում, սենց նայում են, ասում են, վաո, ես ինչ լավա գրանցվենք, մի հատ ես դասընթացին, ու տենց գրանցվում են։ Հիմա տեսեք կանվասը և դրանից հետո նաև lead form-ան ինչ բան ունեն, հնարավորություն ունեն։ Իրան, հա, կստացի ստեղով հնարավոր է նաև տեսնել Instagram-ում ինքը ոնց է նայվելու, Facebook-ում ոնց է նայվելու։ Ձեք, Instagram-ում ստեղ զվուկն է, որտեղ մեր վիդեոն զվուկով է, ստեղ X-ով փակելու տեղ է, Facebook-ով back է և զվուկ, որտեղ Facebook-ի դեպքում հենց Facebook-ից ես կլիկ անում, ես ձեզ դրա օրինակը ցույց եմ տվել, այն ոնց որ երևում է, չէ՞, բանում խմբում desktop նկարած վիդեո ունեմ դրած մի հատ։ Եվ իրան save ենք անում, ստեղ մի հատ save-ի կոճակ կա, հիմա մի հատ կարևոր նյուանս, երբ որ save ենք անում, ինքը դեռևս չի հայտնվում մեր այս ընթանուրի մեջ, այս ընթանուրի մեջ, տեսեք ինքը հայտնվում է draft տարբերակով, որպիսի ու մենք իրան չենք կարող օգտագործել, մենք իրան կարող ենք օգտագործել մենակ այն ժամանակ, երբ որ մենք իրան finish ենք տալիս, save անելուց հետո, երբ որ save ենք արել, մենք հիմա ցանկացած բան կարող ենք փոխել, կվենիկ հիանալի բան, օրինակ սենց, կվենիկ հիանալի բան, այս դեպքում ցանկացած փոփոխությունից հետո, նույնիսկ մի հատ կետի փոփոխությունից հետո իրան save պետք է տանք, բայց կա finish կոճակը, երբ որ finish ենք տալի, ասում է հեսա instant experience-ը, երբ որ իրան finish ենք տալիս, ինքը այլևս փոփոխման ենթակա չի, հա, և համապատասխանաբար ինքը մենակ հնարավոր է այս տարբերակում նայել։ Հիմա ես մի հատ էսի ուզում եմ պատի վրա post-ի տեսքով դնել, բայց ինքը չէ… Չէ, իրան սենց ասեմ էլ, ինքը որպես այդպիսին post հնարավոր չի անել, առանց գովազդի, ինքը մենակ գովազդով է։ Բայց ինքը պուբլիկացիա չի դնում։ Իրան օրինակ կարող եմ սենց շեյր անել, բայց ասի մենակ page-ի admin-ներն են կարում տեսնել, որ finish ենք անում, ինքը երևալու է մեր բանում, կատալոգում, instant experience-ների, կանվասների կատալոգում, պալյուբոմ ու երևում է, օրինակ finished և draft, ads manager-ը կամ
Չէ։ Մինչև չմտնես էջի, այս գովազդ միացնելուց, հիմա գնում են գովազդ միացնելու, հեսա էդ էլ ցույց կտամ։ Մի հատ կարևոր բան, հիմա օրինակ էսի հեսա ինքը սենց լինկ ալնում, հիմա մի հատ ես նայեմ, ժամանակին ինքը որպես post հնարավոր էր տեղադրել, բայց հետո ինքը Facebook-ը բան արեց, կմփծրեց այդ հնարավորությունը, նույնիսկ մեր Smartology Helper Edge-ում կա Canvas-ի օրինակ, հիմա մի հատ էլ հասկանամ, լեկեք մի հատ փորձենք էլի, ժամանակին սենց հնարավորություն կար, իրան հնարավոր էր Facebook-ի պատի վրա post անել, բայց հիմա այսալը հասկանանք, արդյոք կա այդ հնարավորությունը թե չէ, ցուցակալիս թե չէ, Smartology Helper Facebook-յան էջ, հա, ժող, այս Smartology Helper Edge-ը հլը մտեք հեռախոսով։ Ու ամենա վերջի post-ը, ջջջջ։ Կա։ Smartology Helper, հա, այլը կլիկ արա վրա։ Smartology Helper, ըհը, բացեց, հիմա նայի, ձվուկ բարձեցրան, ասի կլիկա, կլիկա բեկին, հելը, հելը բացեց, հիմա բացեց, բայց, որ ասում եմ, այս մեկ, իրան իրա լինկը պրոստը դրեցի պատի վրա, ինքը սենց լինկ դրվավ, ինքը մի հատ այս սենց վբքոմ սենց մի հատ բան ասարկում, նկար մկա, այսի պրոստը նայելու համար, այս օրդյա, որովհետև մեյլով մի ֆակտ, որ ինքը մոբայլով է բացելու, դեսթոպով ինքը սենց նի ձեի սպասովնի է, չէ, ինքը հետևյալ սկզբունքով է աշխատում, մտանք մեր, նուկ արա աշխատի, որտև բայց նի ֆակտ, որ ինքը Facebook app կունենա, նու, չնայած, եթե Messenger ունի շատ ավելի հավանական, որ Facebook-ի է կունենա, բայց ինքը ավելի շատ, տեսեք, եսի ավելի շատ սառը լսանի հետ աշխատելու գործիքա, այսինքն մարդը տեսավ գովազդ, ketchup արեցինք, attention interest, design-ի համար իրան պետք է հավելյալ ինֆորմացիա, այդ հավելյալ ինֆորմացիան ստեղ է, որտեղ մի post-ի մեջ մենք չենք կարա լավաշ info դնենք, կամ ասենք լիքը ասպեկտներ ունի, լիքը կարդալու բաներ կա, չէ՞,
Դրա համար երբ որ տալիս ենք այսինքն չենք կարա event-ի մեջ դնենք իրականացած գործողություն, որ թե մատիկը չունի։ Չէ։ Ինքը սենց ասեմ, օրինակ սրանով կարող ենք ասել, դա փոքրիկ գովազդ դնել, այս ամսվա մեր բոլոր event-ները ու ասենք ամեն event-ի նկարի տակ իր link-ը դնես event-ի։ Բայց ելի եմ ասում, ստեղ ելի այդ խնդիրը կարա առաջանա, Facebook-ի link-ը event-ինը fb.me/event/uesiminch։ Ելի ինքը բանը, եթե դուրս է գալու, login pass-ը ուզելու։ Հա, ապրես Eventbrite-ի լոգո, որ միանգամից հենց ուրիշ տեղ կամ ասենք չգիտեմ, կամ ինքը կարա լինի սենց, ասենք event manager-ըս քո համար հավաքել ենք լավագույն post-երը, օրինակ նկար, ասենք event manager-ի օրագիրը, չգիտեմ, ինչպես թերաշվել առանց փրփուր, սենց, ու ամեն մեկը click անում, տանում է մեդիումի քո բլոգը։ Ու վերջում էլ իմ նոր դասընթացն է գրանցվի։ Տեսեք, ուրեմն եկեք մի հատ նորից գովազդ սարքենք, տրաֆիկի գովազդ, տրաֆիկ, հա, որտեղ ինքը ոնց որ ինքը հենց նախատեսված է տրաֆիկի համար, կլիկ ես անում, գնում ես, էլի ստեղ ես բանի մասով չեմ խորանում target market, որտեվ սրա մասին պետք է իմանանք, եւ գալիս ենք մեր ոնց որ ասած ծեծված պապենական edge-ը, հա? Եվ ստեղ մենք այսա, ստեղ միած sense լավ կոճակ կա, կոչվում է full screen mobile experience։ Այս կոճակը բծիշկեն, այս բծիշկեն դնելուց հետո մեր կյանքը փոխվում է, որովհետև ա, մենք կարանք ընտրենք template ու հենց տեղից սարքենք canvas, այն որ ասում է ուրիշ տեղ կա, չէ, canvas սարքել, օրինակ։ Այսի գովազդի կաբինետի մեջ է։ Այդ մեջ, հենց այդ մեջ։ Այո, հա, այդ մեջ, օրինակ create ad single image or video, ստեղ ավելացնում ենք օրինակ ad image, մի հատ օրինակ այս նկարը ավելացնենք, մի քիչ երկար ու կլինի, ավելացրեցինք, հեսա ավելացնում ենք text, ավելացրեցինք տեքստ, ինքը սենց գովազ դալնում headline learn more-ով, բայց երբ որ մենք այստեղ ես կնոպկեն հենց ավելացնում ենք, տեսեք ես աչկոմը ոնց է փոխվում մարդու կյանքը, եւ ստեղ արդեն ավելացնում ենք այս մեր նորվա սարքած instant experience-ը, եւ ստեղ կոճակը միանգամից փոխվում է, ստեղ սենց դառնում է վերև նայող սլակ, և մենք իջնում ենք և headline-ը սկսում ենք լրացնել, ուրա թու վերևնա primary text, հեսա headline, ասենք կտծրա ստեղ լավա գույն արդյունքի համար, օրինակ, ու ինքը, հեսա տեսեք, ստեղ սենց կտացրա, ստեղ լավագույն արդյունքի համար սենց բան ավելանում, այս տեքստն ավելանում, call to action-ը, ստեղ որպիսի դեմից հետևից էլ ինքը լավ լինի, կստացի ստեղ մենք և տեքստի ուրիշ option կարանք անենք, և headline-ի ուրիշ option կարանք անենք, ասենք սենց մի բան, ոնց էր, pili up, www.pilliup.com, սենց մի հատ սայտ կա, որտեղ կան կան
simbolner, hesa. Es simbolnera, irank emojiner chen simbolner en. Es piliap.com site-um a. Ha, esi bana login bani video-i mech gnaek. U qarum enk steg, es inchi amar batsetsi, vortev steg orinak qarank menk oktagortsenk inchvor sens simbolner. Orinak sens copy anenk es simbola, mec tesel ek che vor Facebook-i mech emuk bani govazdi mech emoji en savelasnum hartsakan a linu. Emoji vor avelasnum es hartsakan a linu, bats es simbolo vor avelasnum es che. Sense click here եւ սրա որով որ տղեն ավելացնենք control c տեսեք ինքը հեսա գնանք preview image other version Սած ես դեպքում արժե, որ մենք ձերքով նշենք մեր placement-ները, օրինակ story-ները հանայենք, օրինակ բաները հանայենք, ուրիշ լուծումները հանայենք, հա? Բայց արի կանք ստեղ edit, ցենց անեմ Ctrl-X անեմ, Ctrl-V անեմ, պեսի փակեմ, որ ստեղ հեսա գլխավոր placement-ում, ceva fără să internetin. Ca, hesa. Este că încă sens sens halum, eli. Este în ce am arătat ți vor et click here, sens el commit slack-ով, sens. Sens triuca eli si dunsnelu, իրականում încă tens պետք է մի քանի անգամ այնպես փորձարկել, որ հասկանալ ինքը ինչ տեսք կարա ունենա, բայց այդտեղի չի ցույց տալի։ Եվ հետո էլի կարանք գանք մեր news feed, audience network messenger-ն անջատենք, Facebook, Instagram feed, մնացած բոլոր տեղերից անջատենք։ Ինչի համար, որտեվ story-ի մեջ այդ բանի, տեսեք, story-ի մեջ չէ աշխատում է, swipe-ը անում, story-ին swipe է անում, ինքը էլի canvas-ը բացում է, պրոստը story-ին ինքը հենց ուղայած ֆորմատ է, ու ուղայած ֆորմատից ուղայած ֆորմատ բացելուց դու չես զարմացնում, իսկ սենց ասենք սենց նկարա, click եսամ, սենց էֆեկտ է լինում, էլի իրականում լավ ընդհանուր տրաֆիկի համար էն էլ է պետք թողել, բայց օրինակ սենց custom հենց Facebook-ում, Instagram-ում քո քառակուսի նկարի տակով է բացում, օրինակ story-ի համար կարելի է սենց երկար նկար սարքել, ոնց որ best practice-ի, best experience-ի համար։ Եվ համապատասխանաբար ինքը արդեն ստեղ սենց ցույց է տալու էս click here տարբերակով, իրան կարանք տենց մի քիչ է սիրունացնենք, կարանք սենց երկու հատ էլ բան դնենք, որ ինքը գա տենց իրա տակով կանգնի էլի, կարանք սենց ոչ պատկերացրեցիք ստեղի այս
գովազդի կաբինետի հնարավորությունը։ Ու մոտարապես ինքը այս տեսքն է ունենում, ձեր նկար, տեքստ, այն մազգաբոյնյայի վիդեոն դրել եմ։ Սրա մասին վիդեո ունենք մենք մեր խմբում Facebook-յան, որը որ դրել եմ բան, որպես օրինակ, իմ հեռախոսով ես տեսա միանգամից դրեցի օգտագործել։ Հայ գովազդատուները, հայ գովազդ տեղադրողները իրան չեն անում, որտեվ ինքը ռազմվազնիա, ռեալ ռազմվազնիա, էլ պետք է սարքես, սիրունացնես, նայես, բան, բայց երբ որ իրան սարքում ես, իր բանը, էֆեկտը բավականաչափ բարձր է։ Նույն ձևի, օրինակ, կարա բարդ պրոդուկտները describe անեք սրանով, ու բարդ պրոդուկտների call to action-ը լինի պատվիրել զանգը կամ գրանցվել առաջին կոնսուլտացիայի համար, բան սենց էլի, օրինակ նույն դրան փաստը թղթաշրջանառության կամ բարդ պրոդուկտների հետ կապված սերվիզները։ Այս կանվասներ, կանվասի մասով իրան, ես ասեմ, երբ որ կլիկ ես անում իրա վրա, ինքը բացում է this is գովազդի մեջ չէ, կարա create-ից։ Այո, հենց այդ եմ ասում, որ որպես placement, օրինակ հեսա եկանք ստեղ, ուզում եմ instant experience սարքել, էսի remove եմ անում եւ template-ը վերցնում եմ, ստեղ ինքը շատ տարբերակներ ունի, էլի sell product without catalog, այսինքն վաճառել product առանց catalog-ի, հեսա տեսնում եք։ Սիրուն, ստեղ գները, sunglasses, իրանք բոլորը կլիկաբելնի պտի լինեն։ Destination URL, տեսնում եք Facebook-ա դրած, հենց իրանն է։ Այսինքն ինքը դեմել չի, որ հենց Facebook-ի LinkedIn-ն է, բայց էսի ուրա տանում, օրինակ էս link-ը ինձ շատ հետաքրքրեց։ Նա, տեսեք, բանա, այդպես խապուսիկ link-ա դրած էլի, ինքը հենց կլիկ ավելնի է, բայց write something, հենց տենց էլ գրած է տեքստը, ու էլի ես նույն խապուսից link-ը 654 եւ done։ Ինքը հիմա ոնց որ մեր կանվասը սարքեց, իրան կլիկ անելուց բացելու է այս կանվասը, որը որ էս է, մենք նոր սարքեցինք էլի։ Ստեղ տեսեք, բանի ստեղով սարքելու դեպքում մենք հնարավորություն չունենք էլի իրան օպտիմիզացնելու կամ բեքգրաունդի գույնը փոխելու կամ custom բանելու։ Իրականում էլ եմ ասում, ինքը շատ տեխնիկական է, ու ասենք սենց կարանք կպցնենք մեր ուզածը տվյալ դեպքում, իրան կարանք preview տանք, հասկանանք ինքը ոնց է, ինչ է, եւ այլն եւ այլն։ Այս էլ կանվասի մասը, ստեղով մենք բան մնաց, նայենք թե չէ, եկեք անցնենք lead-ի մասը, հա։ Ուրեմն lead forman իրանից ինչ է ներկայացնում եւ ոնց է ինքը աշխատում։ Lead forman ինքը էլի mobile based product է, եւ իր հիմնական նպատակը հենց lead-ը գեներացնելը, մարդկանց տվյալների վերցնելը։ Ինքը էլի աշխատում է բացառապես գովազդով, էլի աշխատում է բացառապես mobile-ի վրա, ուրիշ տարբերակ չկա, որ lead-ը աշխատի։ Lead-ը որտեղից են կանում, էլի publishing tools-ի մեջ կա lead ad forms, բացի տարբերություն instant experience-ի, ստեղ մենք մի քանի բաներ ունենք, գործիքներ ունենք, նախ forms library, երկրորդը draft-երի library-ին, եւ երրորդը lead setup-ը։ Եկեք lead forms library-ից գնանք, այսինքն երբ որ lead form-ը սարքում ես ու save չես անում, ինքը draft-ն գնում է draft-երի բանը library-ում, բանում instant experience-ում canvas-ի դեպքում տենց չի, սա հավաքում է սենց օբշի կացոլ, հա, հա, իսկ ստեղ draft հավաքում եմ, եկեք մտնենք draft-երը ու հասկանանք ոնց ենք անում։ Canvas-ը երբ որ սարքում ես, Canvas-ը իրան ի սկզբանե 0-ից է սարքում,
բայց lead form-ը երբ որ սարքում ես, ինքը ասում է ես նորը սարքեմ, թե ինչ որ մեկը duplicate անեմ։ Որովհետև ինքը canvas-ի նման finish տալուց հետո էլ փոխելու հնարավորություն չունես, չես կարա փոխես։ Ցանկացած փոփոխության դեպքում ասում է իրան duplicate արա, duplicate-ի վրա փոփոխի։ Okay, տալիս ենք new form, գնացինք։ Ուրեմն աջ կողմը էլի builder-ն է ցույց տալիս, ձախ կողմը մեր բաժիններն է, որովհետև ամեն բաժին տարբեր տեղ է տանում, հա։ Եվ ստեղ էլի բաժիներում, ոնց որ canvas-ի դեպքում, ստեղ անուն կա, ստեղ ցանկալիա, որ անունը էլի շատ հստակ fix-ի։ Երկրորդը երկու բան կա, մոտեցում կա lead-ո գեներացիայի, սովորական more volume եւ high intent-ը։ High intent-ի դեպքում սովորաբար Facebook-ը շատ սահմանափակում է ձեր գործողությունները ու այս դեպքում լրացուցիչ մի բան էլ ավելացնում, այսինքն մի էկրան էլ ավելացնում, տեսնում եք review screen, էսի դուրս եկավ review screen-ը, ինչի մասին է խոսքը, երբ որ մարդը լրացնում է, մի հատ էլ վերջում ասում ես, մի հատ հլը review արա, տես սա ճիշտ ես լրացու, թե բեկ գնա։ Այսինքն լրացուցիչ մի անգամ եւս ասում ես լավ մտածի քո տվյալները տալուց առաջ։ Այս պետքային դեպքում լինի, երբ որ մենք շատ-շատ ենք ուզում շատ sense vorakial leader հավաքենք, եւ երկրորդը մեր trigger-ը էլի շատ ուժեղ է, որ մինչեւ վերջ մարդը պատրաստ է իր կոնտակտները տա ինչ որ մի բանի համար, հա։ Դրա համար սովորաբար more volume ենք թողում ու գնում ենք առաջ intro-ն։ Ինչա intro-ն։ Առաջի edge-ում մենք հնարավորություն ունենք այդ մարդուն ներկայացնելու, describe անելու մեր ապրանքը կամ ծառայությունը կամ ինչ որ մի բանը։ Եվ մենք հնարավորություն ունենք ավելացնելու նկար։ Բայց նկարը ավելացնելու հնարավորություն ունենք կամ մենք ձեռքով ավելացնենք նկար upload image, տվյալ դեպքում էսի, չորրորդը հիշում եք, չէ՞, երկարներ, ըհը, տվյալ դեպքում հնարավորություն ենք ավելացնելու նկար, ինքը Facebook-ի նկարների ratio-ն ունի 1200-ը 628 չափի, կամ օգտագործենք հենց գովազդի նկարը, որտեղ հիշում եք, չէ՞, canvas-ի ժամանակ վերևը նկար ենք դնում, click էիր անում, ինքը այդ նույն նկարը կամ վիդեոն վերցնում է որպես քո lead form-ի գլխավոր նկար։ Հենց այդ գովազդի նկարը։ Իրականում դա ինչով է լավ, դա նրանով է լավ, որ դու նախ մի նկար ես սարքում, երկրորդը մարդը հենց նկարի վրա click է անում, ինքը որ այդ տակից բացում է, մարդու համար անհասկանալի տեղ չի բացում, որտեղ այդ նկարը ինքը գովազդի մեջ արդեն տեսել է։ Դրա համար սովորաբար ես առաջարկում եմ վերևինը նշել use image from your ad, այս տարբերակը նշել, այս տարբերակի դեպքում մեր lead form-ը ասենց անշուք է երևում, բայց տեխնիկապես երբ որ գովազդի վրա click անում, այդ նույն նկարն է բացում, որի արդյունքում որ բանը իր համար անծանոթ չի լինում միջավայրը, ծանոթ է լինում, այս նաև հոգեբանական պահ է։ Գնացինք առաջ, հաջորդը greeting, այսինքն ինչ տեքստ է լինում։ Նախ ստեղ ասենց ոնց որ ձեր edge-ի, business edge-ի, որը որ lead-ը գեներացնելու ենք, business edge-ի profile pic-ով կլորակը, առաջացի քառակուսի էլ, այս կլորակը լինում ու տակը ձեր edge-ի անունը, այսինքն ինքը զգուշացնում է, թե դու որ edge-ում ես lead գեներացնում։ Headline text, որը ստեղ ենք հավաքում, գրանցման տեղ, օրինակ գրանցման տեղ կամ չգիտեմ, ասենք կարա երկար լինի դասընթացի գրանցման հայտ կամ գրանցվեք PDF ֆայլը ստանալու համար կամ տվեք ձեր տվյալները կզանգահարենք, այսինքն սենց main message-ը կարճ, հնարավորինս կարճ, եթե չեմ սխալվում 90-60 նիշա թողում, 60 նիշա թողում, այսինքն հնարավորինս կարճ 2-3 մաքսիմ 4 բառանոց call to action պարունակող կամ հնարավորինս describe անող բացատրող տեքստ։
Հաջորդը ընդհանուր տեքստն է։ Ընդհանուր տեքստը ինքը երկու ֆորմատ կարա լինի։ Կարա լինի պարագրաֆ եւ կարա լինի լիստ։ Պարագրաֆը ցանկացած sense տեքստ իրան sense ավելացնում ենք, քանի որ smart origin internet marketing-ի մասինն է, ուստի մեզ հետաքրքրում է բոլորովին այլ past եւ այլն ու sense գնաց, հա։ Sense տեքստը կարա ավելանա, բայց կարող ենք ավելացնել list։ Ասենք text 1, text 2, text 3, օրինակ։ Սենց ինքը show more-ով սենց բացվում է։ Տեսեք, այս տարբերակը ինչի համար հարմար չի, որովհետև սենց, ասենք, նշես մեր առավելությունները, բանկ, օրինակ, որ ավելացնենք, համապատասխանաբար ինքը շատ սենց ոնց որ բանա, շատ կտրուկ, այսինքն ամեն մեկը առանձին-առանձին, ամեն մեկն է 80 նշանոց, գրանցվեք վիդեոյի համար, գրանցվեք ձեր երեխաների համար, գրանցվեք ձեր ազգի համար, տվեք ձեր ձայնը մեր կուսակցությանը, օրինակ, չգիտեմ, էլի, սենց ինչ որ սենց մի բան, ամեն դեպքում ես կողմնակից եմ պարագրաֆին, անկեղծ ասեմ, լիստով երբեք չեմ արել, որտեղ քանի որ մարդը կոնտակտա տալիս ու մենք գովազդի մեջ տեն շատ հնարություն չունենք, այստեղ մի քիչ նաև բացում ենք ինչի մասին, հա, մի քիչ նաև նկարագրում ենք շատ չնչին։ Okay, ստեղից մարդը կարդաց էսի, տակը տեսնում եք next-ի կնոպկա է բացվել, next-ը սխմում է, ընգնում է հարցերի տեղը, Պաո Մալչանյու անուն ու email ավելացված է, Պաո Մալչանյու, հեսա, name և full name, մենք կարող ենք, հա, ստեղ կա վերևի message-ի տեղը, հա, ստեղ գրում ենք գրանցման, հայտ կամ չգիտեմ, գրանցվել այստեղ, սենց վերևը վերնագիր ենք գրում, email full name, իրան կարող ենք ստացի տեղերով փոխել, օրինակ full name եւ email, հա, full name, email, կարող ենք ավելացնել, օրինակ, տեսեք, ստեղ ստանդարտ կատեգորիաներ կան, որը որ Facebook-ը կարա վերցնի ու վերցնում է հիմնականում հենց մեր Facebook-ից, օրինակ հեռախոսի համար, ինքը կոնտակտի մեջ է, phone number, հեսա, ես էլ ավելացրեցինք, այսինքն ինքը ասենց ոնց որ ստանդարտ բաներ կարող ենք ավելացնել, կա user information, կա demographic question, date of birth եւ այլն, եւ այլն, ես սա Facebook-ից վերցնում եմ, հա, ասենք Facebook-ը Պաո Մալչանյու սենց էսի հենց սխմեցի, սենց լրացված հայտնվում է, հա, անուն, email, հեռախոս կա, տեսնք ինքը ի՞նչ նա լրացնում մնացածը, մարդը, հա, հենց այդ է кайֆը, որ մարդը կարաս հենց անց, որ ոչ մի բան չլրացնի, մենակ դալե տա ու գնա, բայց այդ դեպքում մարդու ջեբի մեջ երեխեն ա կպածրնում, այսինքն ինքը տենց հետաքրքրից դրթված գնում է, դրա համար всё же արժե, որ մենք ավելացնենք գոնե մեկ custom hearts, custom question, որը որ վերևն է, որպեսի մարդը լրացնի այդ custom question-ը։ Այս question-ը։ Այս իրանք էս բանը profile questions, որոնք որ նախապես կարա լրացված լինի։ Ինքը չի տենում այդ։ Չէ, չէ, էսի մենք ինքը այսքան բանն է տենում, մարդը էսա տենում։ Այս աչքում ինչ որ կա, էտա տենում մարդը մեր վերևի նկարով։ Եկեք էս intro-ի մեջ այս նկարը լինի, որպիսի մենք իշտենք question-ներ բարինը, դուք պատկերացնեք, ինքը սենց հարցն ա լինում, contact information, գրանցման հայտ, ու սենց տվյալները, հա, եւ վերևը custom question, multiple choice, short answer, conditional եւ appointment request, սենց 4 հնարավոր բան կա, օրինակ multiple choice կամ short answer կամ condition, հարց բան, ասենք, if else, հա, օրինակ multiple choice, օրինակ հարց ենք ավելացնում, գվենիկ, թե
գվենիկ օրինակ սենց արձավելացրեցինք, հեսա գվենիկ թե վենիկ, բվենիկ, գվենիկ թե բվենիկ, ըհը, եվ ավելացնում ենք այո, enter ենք տալ, ինքը դառնում է պատասխան, ավելացնում ենք ոչ, enter ենք տալ, դառնում է պատասխան, եւ գրում ենք հա, բա ինչ, չէ, ինչ, կարա պատասխանի add question, short answer, այո, այո, քո կյանքի նպատակը, Все, ինքը short answer. Սրա տարբերությունը այն է, որ դու կարաս Google Form-ի տարբերությամբ սրա վրա կողպարտ մնացնես, ճիշտ է? Այո, այո. Իրականում Google Form-ն էլ կարաս կողպարտ միացնես, տրաֆիկի կողպարտ. Տրաֆիկի կողպարտ, հա, link-ով. Հա, բայց խնդիրը ինչի՞ն է, էսի քանի որ Facebook-ին է, Facebook-ին է, ինքը Facebook-ը այդ բանը տվյալներ շատ արագ վերցնում է, եւ ի տարբերություն հեսա կտեսնենք տարբերությունը որն է Google Forms-ի, որտեղ լիքը թույն բաներ կա, ոչմ էսի լրացրեց, custom հարցերը լրացրեց, գվենիկ թե բվենիկ, քո կյանքի նպատակը, իչանք custom հարցերին, մարդը տալիս է next, օրինակ ընգնում է մյուս աշխարհը, որտեղ որ արդեն էս գրանցման նպատակներն էս pre-fill հարցերն է, հա, այդտեղ չի երևում, հետո գալիս է privacy-ին, հետո մի հատ բացում է privacy policy, որը որ էսի Facebook-ի կանոնն է, ասում անպայման դու քո privacy-ի մասին ինֆորմացիա տուր մարդուն, որ ինքը կարդա, ըստեղ ինքը անպայման տեղ ունի, որը որ պետքա լրացնել, link-ը ինչ են կանոն, օրինակ ձեր դեպքում վստահեմ դուք ունեք privacy policy, թե չունեք, իսկ site-ի վրա չունեք terms and conditions բան, նո ամեն դեպքում պետքա դնել, ես այդ էլ կասեմ, եթե չի լինում, մի ռոպե, ոնց է, մի ռոպե, գործընթաց, գախ, պայմաններ և դրույթներ, հեսա, terms and conditions, հա, այս է, գաղտնիության քաղաքականություն է, ասենց ես կան երկար, հա, տեսեք, ստե այդքան երկար զամառոշկայ մեղը գրել եմ, օքեյ, էսի չէ, ինչ ենք անում, լինկը վերցնում ենք, գալիս ենք ստեղ, գրում ենք գաղտնիության քաղաքականություն, մի շատ կարևոր բան, ես տեղ միշտ առաջարկում եմ անգլերեն տեքստով գրել terms and conditions, ինչի համար, որտև նույնիսկ եթե հայերեն եք օգտագործում կամ ռուսերեն եք օգտագործում, ուստեղ գրածա լինում Facebook data policy, view smartology helpers privacy policy եւ այլն եւ այլն, ամեն դեպքում այստեղ հեսա տեսեք ավելացա Facebook privacy policy smartphone-ի ագդեմը, այսի խիչը բացեց, terms, ահա link-ը վերևը պետք է գրենք, աստված իմ, ներքևը terms and conditions, ստեղ terms and condition որ գրում ենք, տենց շատ չի զրում, չի զգացվում, ինքը ակտիվ կլիկաբելնի կնոպկա է լինում, Facebook-ը այս դեպքում մեր բանը lead form-ան հաստատում է, բայց նաև հաճախորդին ձեռք չենք տալի, հիշում եք, չէ, այս բանի
high intent-ի դեպքում, ստեղ մի հատ է review screen-ը ավելանում։ Ու այս privacy-ից հետո, որը որ կա, review screen-ն է բացում, որտեղ որ բան անում, բերում է այդ մարդու լրացրած ինֆորմացիան ու ասում է if you okay, բան, site to submit, հենա, դնում եք տակը site to submit ավելանում, պետք է տանես աչ։ Բայց դա ոնց որ բարձացնում է բանը, ոնց որ մարդու կլիկաբելությունը, այս դեպքում submit-ա։ Լսեք, այս դեպքում submit-ա այն ժամանակ, site-ը լինում review-ի ժամանակ, այո։ Okay, ես էլ ավելացրինք։ Ստեղ մենք կարող ենք custom disclaimer ավելացնել, հեսա, այսինքն գրել text եւ բոլոր համընկնումները պատահական են, տալով համաձայնություն, դու ասում ես, որ հորսալև չի լինի, օրինակ էլ ինչ որ բան, բայց էսի էլի ոնց որ լրացուցիչ ձեռ գա, մենք ասում ենք ինչ disclaimer, լավ, okay, եւ okay, մարդը submit-ա տալիս, submit տալուց հետո ինչա փոխվում իր կյանքում, submit տալուց հետո մենք ունենք thank you screen, որտեղ ասում ենք շնորհակալություն, դու գրանցվել ես, ու գրում ենք հենց հիմա զանգի մեզ, քանի դեռ ազատ ենք, օրինակ, հա, տեսեք, ստեղ մենք ունենք այս տակի website-ի call to action-ի, այստեղ մենք ունենք call to action-ի 3 հնարավորություն, ամենաառաջինը view website, այսինքն իտո մենք այս call to action-ի տեքստը կարող ենք փոխել, ասենք գնա site, օրինակ, ի տարբերություն օրինակ կանվասի, մենք այդտեղ կնոպք են փոխելու, մեծացնելու փոքրացնելու հնարավորություն չունենք, մենք call to action-ը ավելացնում ենք գնա site, երկրորդը download button-ն է, ես ինչա նշանակում, ես նշանակում, որ մենք կարող ենք Google Drive-ի link դնել, որտեղ որ բաց դրած է օրինակ ինչ-որ PDF, եւ ասում ենք ահա PDF-ը, որ խոստացել էինք պապենական, քաշիր այն, քաշիր, հա, ու մարդը արդեն քաշի։ Եվ երրորդը call business, ստեղ կարողանում ենք ավելացնել մեր հեռախոսի համարը, որը որ մեր Facebook-յան էջի հեռախոսի համարն է, եւ մարդը միանգամից հենց canvas-ի մեջից call անի, այսի օրինակ ակտուալ այն դեպքում, երբ որ օրինակ ես thank you screen-ում ասում ենք շնորհակալություն, ձեր հայտը ընդունված է, սովորաբար մենք զանգում ենք օրինակ 24-ից 48 ժամվա ընթացքում, սակայն եթե վրազես, հենց հիմա զանգիր մեզ, ու որը ավելի արագ լինի, ես նաև օրինակ զանգի driver-ը, ու այսի ակտուալ այն դեպքում, երբ որ կամ ստեղ դնում ես ուրիշ հեռախոսը համար եւ ասում ես օրինակ վարկային հայտըդ ընդունել ենք, մեր վարկային մասնագետը կզանգի, բայց տակի կոճակով ուղիղ կարող է զանգել վարկային բաժնի պետին, ու եթե հենց հիմա զանգես ու ինքը արձագանքի, ուրեմն բինգո, բախտդ բել, այսինքն շատ լավ տրիգեր դնես, հիմնավորում դնես, նույն հաջողությամբ կարող ենք մարդուն ասել PDF-ը քաշ, նույն հաջողությամբ շնորհակալություն գրանցման համար, մինչև ապրաբոտկային կանոն ձեր մեյլը, օրինակ Քարենյան online school-ը ասենց գրանցման լիդի վերջում գրում էր մեյլ էր ուղարկում, ասում էր շնորհակալություն, ձեր հայտը ընդունվել է, ու մեր մենեջերը ուրախությունից չգիտի ինչ անի, ուրախությունից իրան կորցրել է, մինչև ինքը իրան կգտնի, առաջարկում են գնալ կարդ կայք ու կարդալ մեր ինֆորմացիան, մինչև ինքը կգտնի, վերագտնի իրան ու կզանգարի ձեզ, ասես էլի ինչ որ ասես ինչ որ բան է դրած, այսինքն կարելի է հասկանալ ու ավելի կրեատիվ օգտագործել այս վերջի thank you screen-ի էկրանը, որպեսզի մաքսիմում բարձրացնենք մեր կոնվերսիան։ Հիմա օքեյ, դնենք website, website-ի link դնենք, օրինակ, եւ տեսեք, ստեղ էլի երկու կնոպ կա, save to draft եւ publish, երբ որ save draft ենք տալիս, հիմա այսի preview-ն է, աչքով, հա,
Երբ որ save draft ենք տալիս, ինքը ամեն ինչ նորմալ է save անում draft-ում, հա, ինչ որ միտեղ չի լինում։ Հիմա մի հատ շատ կարևոր բան է, settings-ի մեջ երկու կարևոր բան կա, որին պետք է ուշադրություն դարձնել։ Այս language-ը, ասենք, տեխնիկապես English-ը թող մնա, նու եթե ռուսական շուկայի վրա ենք, ռուսերն ենք փոխում, բայց տեխնիկապես English-ը թող մնա։ Եվ տեսեք, կա restrict եւ կա open։ Ինչ է այսի նշանակում։ Երբ որ restrict-ը, օրինակ դուք տեսնեք Govast, ցենս canvas lead for my Govast, երբ որ այս Govast-ը Govast-ի տակից կարում է, չէ՞, Govast-ը share անես։ Govast-ի տակի այդ կնոպքի share-ով այդ Govast-ը ես ուղարկեմ Messenger-ով, օրինակ Tico-ին։ Tico-ն նայում է, ասես մի հատ link է ուղարկես, մայս ինչ ես ուղարկես, ես բացնա icon-ը գրանցվի։ Click անում, բացում է undefined, որովհետև restrict-ը դրած։ Ինքը մենակ Govast-ով է ցույց տալիս։ Դրա համար open որ դնում եք, Govast-ի տեքստի մեջ էլ ասում ենք, եթե դու չես ուզում գրանցվես, ուղարկի ինգերոջը թող ինքը գրանցվի։ Լավություն արա, ուղարկի թող ինգերը դե գրանցվի այս վեբինարին։ Օրինակ, հա? Այսինքն իրա trigger օգտագործվելությունն էլ էլի կարա շատ թույն լինի։ Այս առաջի կարևոր բանը։ Երկրորդ կարևորը, ստեղ կա field names, հա? Տեսեք, ստեղ գվենիկ թե բվենիկ, գվենիկ թե բվենիկ հարցը, այո, այո, ոչ, այսինքն են custom հարցերը, field-երը անուններ են ունենում, և full name, email, phone number։ Այս field names-ը, թե հետո այս file-ը download անելուց, file-ի վերևի քյալին, ինչերա գրած, Excel-ի վերևը, Excel-ի վերևում ինչերա լինելու տողերի անունները։ Բայց եսի մեզ օգտվում է նաև մի հատ ուրիշ տեղ, որը հեսա settings-ի մեջ ընդհանուր ցույց կտամ։ Okay, ես էլ կա, եւ երրորդը tracking parameter-ն է, եսի ասենք կարող ենք ստեղից բան ավելացնել, API ավելացնել, որը որ կարա կպնի որևէ CRM-ին, հա? Ստեղից։ Իրականում ստեղով ես փորձել եմ մեկ-մեկ փուստ տալ, լավ չի աշխատում, քանի որ ինքը Govast-ով է, տենց շատ չեմ փորձել, բայց CRM-ով այդքան է լավ չաշխատեց, բայց հեսա ես ցույց կտամ իրան ոնց են կանում, որ ինքը ֆանտաստիկ, ամենաֆանտաստիկ արդյունք կլինի։ Եվ ստեղ տալիս ենք publish, всё, ինքը հեսա, ես մեր նորվա սարքած, չէ, նորվանը չի, իրան հիմա պետք է մետ refresh անենք, որ ինքը հայտնվի, իրան սպասում ենք, հեսա Forms Library, և ամենավերջինը հեսա CGBLVVF-ն, որը որ հիմա է սարքվել։ Ստեղ այս բանի դեմը կա download կոճակ, Canvas-ի lead form-աների դեմը կա download կոճակ, ստեղ որ click ես անում, ինքը բերում է download երկու օպցիայով, download անել մենակ նոր լիդերը և download անել կոզած դատայից սկսած, այսինքն եթե երեկ մտել download ես արել, որպեսի duplicate չլնի, download ես անում բանով, download new leader, մի անգամ որ download ես անում, ինքը արդեն fix-ում է։ Մի շատ կարևոր բան, լիդերը հասանելի են download-ի համար 90 օր, 90 օրից հետո expired դառնում, այս, հեսա տեսեք, 0 expired, 1 expired, 1 expired։ Հիմա մի հատ ես ցույց տամ բանով ինքը ոնց կարա երևա, հա, իրականում ի տարբերություն Canvas-ի էսի մենք դες նայելու հնարավորություն չունենք, իրան ստեղ երբ որ տալիս ենք preview, ինքը բացում է հեսա, տեսեք, բացում է lead-ը, պատկերացրեք, էսի հեռախոսի վրա է, ու բացում է գրանցման տեղ, գրանցման height, գվենիկ թե բվենիկ select, այո, ոչ, բա ինչ, նշեցինք, քո կյանքի նպատակը custom hearts, տեսեք, full name, email, phone name, արդեն լրացրած է, մենք կարող ենք այդ փոխել, օրինակ, սենց, այո, այո, այս տակի հատված ավտոֆիլ է, այսինքն,
Այո, արդեն լրացված տենում է։ Եթե ուզում է կարմա փոխի, կարաջնջի, հա, ահա, դες ջնջեցի, բայց հիմա հիմա այս բոլոր տեղերը լրացման պարտադիր են, առանց լրացնելու չի լինում։ Էսա, տես, էսա։ Կարաջնջի իր ուզածը գրի։ Այս դեպքում next եւ էսա բերեց են thank you screen-ը եւ submit, հա, cancel եւ back։ Այո, այո։ Submit տալուց հետո բացեց thank you screen, գնա site, click ես անում, գնում ես site։ Ինքը mobile-ի վրա այն կլորակներով տեսքն է բացում, ավելի սիրուն է UX-ի առումով, էլի, desktop-ի առումով չէ։ Հիմա տեսեք, տեսեք, ստեղ 0-ի է lead-ը, չէ, բայց քանի որ գրանցվեցի նոր, հեսա ստեղ կտեսնենք lead-ը 1 է ցույց տալու։ Իրան խաչակնքում ենք մատերներս։ Հեսա, տեսեք 1 և download ենք անում, download new lead, CSV, XLX, որ ֆորմատով ուզում ենք CSV-ով, save ենք տալի, հայս կոմպի վրա արա, մոռացել եմ, ու ինքը CSV file-ով բացում է այն մեր field requirement-ներով, որով որ մենք field-երի անունները դնում ենք։ Ահա, lead form. Այո, էդի հենց դրա համար է, այս lead generation. Canvas-ի դեպքում traffic-ն է աշխատում, այս դեպքում lead generation. Click ենք անում դալշը. Lead generation-ն էլ է traffic, էլի, տեխնիկապես. Ուղղակի, տեսեք, ինչն է տարբերությունը. Երբ որ տալիս եք lead generation, այս երկրորդ քայլում Facebook page-ի համար մի հատ sense բան կա։ Ասում է դու պետքա accept անես Facebook-ի lead form-աների terms and condition-ը։ View form-ը տալիս, բացում է մի հատ այս sense տեղ, որտեղ որ դու պետքա accept ես, օրինակ հեսա, դապուստիմ change lab-ը accept ես տալի։ Всё, դու կարաս տեղով lead միացնես։ Օրինակ business magazine accept ես տալի, կարում ես lead միացնես, հա։ Հիմա մեր մոտ էսի տված է, դրա համար ես կարում եմ միացնել։ No, պատին չի տեղադրվում, ինքը գովազդի տակն է կպնում, lead form-ը գովազդը, որ սարքում ենք, այսինքն գովազդի objective-ը ընտրում ենք lead forms, lead generation, հեսա, գովազդի objective-ը lead generation, երբ որ edit ես տալի, հեսա, տես մեր գովազդները, traffic engagement, epistal, video view, lead generation, message, lead generation-ից հետո, որպես objective ընտրելուց հետո, արդեն այդ set-ի մեջ դու պետք է հաստատես քո edge-ի բանը, lead form-ալին կպնելու բանը, հնարավորությունը, հետո դալշը գնում ես placement-ները manual կարաս ընտրես, կարաս բան թողես, բայց արդեն գալիս ես գովազդի կաբինետ, հա, հա, Facebook-ը կա, Instagram page-ը չի, ըհը, գալիս ես գովազդի կաբինետ և օրինակ նկարը կա, նկարի տակը արդեն կպցնում ես և հեսա, instant form, ու instant form բացում է քո ֆորմաների, lead-ի ֆորմաների տեղը, հեսա էսի, ստեղից կարում ենք մենք նկարը մեր փոխենք, կարում ենք ավելացնել օրինակ վիդեո մեր account-ից, անցել անգամ էսի սենց ինչ-որ ապուշ վիդեո սարքեցինք, դան ենք տալիս, այս վիդեոյի տակը արդեն lead form-ան է կպած, sign up,
Ստեղ լրացնում ենք օրինակ հիմնական տեքստը, ստեղ լրացնում ենք գրանցվել այստեղ տեքստը, ստեղ լրացնում ենք description-ը եւ display link-ը էլ պետք էլ չի, արդեն ինքը բանն անում, ոնց որ forms on Facebook տենց է ցույց տալիս, ու համապատասխանաբար օրինակ ասենք apply now կամ չգիտեմ sign up now subscribe օրինակ ու ֆորման են կպցնում, այսինքն lead form-ի գովազդի ժամանակ instant form-ը տակը արդեն լինում է, եւ ստեղ մի հատ ուրիշ տարբերակա ինիցիացիայի, այսինքն մենք կարող ենք ստացի ինքը կպնում է նաեւ կարուսելի տակ, այսինքն մենք ցես լիքը նկարների տակ նույն lead form-ը կարող ենք կպցնենք, նույն ըստը գլուչը գոյա չեն կարող ենք մեկի տակ առանձին ֆորմա կպցնենք, պրոստը մի մարդը գրանցվում է Քարդաշյանի նկարի համար, մեկը գրանցվում է Քայնի Ուեսթի նկարի համար, պալիգոմը երկուսն իրանց ընտանիքն է գնում, էլի չգիտեմ, եւ ստեղ մի հատ էլ տարբերակ կա, որ մենք բացի lead form-ից կարանք ինիցիացիա անենք բան chat, այսի օրինակ ասենք բոտի դեպքում է ակտուալ, երբ որ Messenger-ով subscribe են անում forms եւ համապատասխանաբար sense ոնց որ chat-ի նման սարքում է ու բանը lead form-ն ուղա, այսինքն գրանցումը լինում է chat-ի ձևով, այլ lead form-ի աշխատանքը լինում է chat-ի ձևով, իրականում հեսի sense ասեմ հենց առաջից ընկոցից հետո մարդը բան անում դալչը չի գնում ու մեկ էլ եթե ունենք ManyChat, էսի ManyChat-ի հետ կոնֆլիկտ է տալիս, դրա համար սովորական instant form-ով ենք աշխատում էսի, նաեւ իմ դեպքում ես միշտ իմ instant form-ով եմ աշխատում ու ինքը սենց էսի կլիկ անում, սրա տակն է սա բացում lead form-ան եւ publish-ես տալի քո գովազդը, ինքը գնում է որպես գրանցման ֆորմա, հիմա էլի հետ գանք մեր լիդերի աշխարհ, ստեղ մենք ունենք lead setup, այս ինչ է նշանակում, իրականում այդ ֆանտաստիկ գործիք կա, որով որ մարդը գրանցվում է, օրինակ մենք կարող ենք MailChimp ավելացնել, եթե MailChimp account ունենք, connect ենք անում login pass-ով, մտնում ենք մեր MailChimp-ով սարքում ենք բաներ, օրինակ ոնց է կոչվում, list, բանի, mailing list ենք սարքում, list-ի գրանցման բաները, ոնց է այդ, որ գրում ենք մեջ հետի, ոնց էլ կոչվում, այդ տողեր էլի, ինչ է ասենք, username-ն է, ID-ն է, քաղաքի անունն է, հեռախոսի համարն է, email-ն է, հես ասեմ մի վարկյան է բայ field են որ ասում է եւ field-երը որ ճիշտ լրացնենք, էսի նաեւ կարեւոր է, օրինակ ասենք մեր նույն այդ CRM-ը որ իրան բան ենք անում, connect ենք անում, կպցնում ենք այդ CRM-ը, այս CRM-ի դեպքում շատ կարեւոր է օրինակ ինչ ասի MailChimp, ու MailChimp-ի դեպքում connect ենք անում, ինքը գալիս է, անգնում է, օրինակ ասենք մեր MailChimp-ի բազայի մեջ, field-երը լինում է անուն եւ այլն, MailChimp-ով մենք auto reply ենք գնում, այնպես օրինակ հնարավորություն կա, որ հենց գրանցվեց, ավտոմատ գնում է, օրինակ նույն մեր դասընթացի, որ հենց
գրանցվում եք, ավտոմատ նամակ եկավ, չէ, ավտոր ռիպլայ էր դրած։ Այդ նույն ձևի ավտոր ռիպլայ կարող ենք օրինակ MailChimp-ում սեթափ անել, մարդը Facebook-ով լիդ գրանցվի, իրան email-ով պատասխանենք շնորհակալություն գրանցման համար, email-ով ավելի ծավալուն։ Այն վերջի thank you screen-ում ասենք, որ շնորհակալություն գրանցման համար ձեր էլեկտրոնային փոստին հեսա 5 րոպեից կգա նամակ, անպայման նաեւ spam-ի մեջ եւ այլն նամակ գտնելու համար, եթե չէ post տվեք այսինչ mail-ով նամակը հաստատ գալու է, հորս արև գալու է։ Ու բանը, որը այո, ու այն thank you screen-ում այդքանը fix-ելուց հետո մենք համապատասխանաբար ընդեղ էլ ասում ենք, իսկ մինչ այդ դու կարող ես դիտել մեր տեսահոլովակու լինքը, կլիկ անում, հետո YouTube-ում նայում ա, օրինակ ասենք ձեր վիդեոն կամ դնում եք Facebook-ի վիդեո, որ ինքը կլիկ անում, վիդեո view անում, ձեռքի հետ էլ ոնց որ նայի, որպես data իրան իդենտիֆիկացնում ենք, այսինքն իր օգտագործման գործիքակազմը շատ տարբեր է, բայց ամենակարևորը CRM-ով երբ որ կպնում ենք, իրան հնարավորություն ունենք մենք այս բանին, աուդիտորիային հետո տեսնել ու այդ մարդկանց հետ որոշակի գործողություններ անել, օրինակ այո, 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 այդ ֆիլդերը CRM-ի հետ աշխատացնենք, ըհեն, հեսա ես մի բան ցույց տամ, օրինակ Smartology-ն, ուրեր, LeadArt, LeadForms, LeadSetup, անջատել եմ, ես բանը MailChimp էի կպցրել մեր Smartology-ին ու երբ որ գրանցվում էին, միանգամից MailChimp-ով նամակը պատասխանը գնում էր, հետո հա հիշեցի խեմ անջատել, MailChimp-ից անցել եմ բան GetResponse-ի, GetResponse-ի դեպքում էլ իրան որ գրանցվում ես ու ուղարկում ես, ոնց որ բանով պետք է օգտագործենք դա, Zapier-ով պետք է օգտագործենք, ստացի այդ Zapier Integromat, IFTTT, այնց իրանք սերվիսներ են, որոնք որ connect են անում տարբեր սերվիսներ, օրինակ Facebook-ում post անես, Twitter-ում tweet գնա, Instagram-ում post անես, քո website-ում բան գնա, նյութ գնա, կամ օրինակ քո website-ում նյութ դնես, ինքը համ թվիտ գնա, համ Facebook գնա, համ Instagram գնա։ Բան, Zapier, Zapier.com, ինքը տենց բարդ գործիքն է, էլի, բայց ստեղ մոտ բանով հենց իրա լիդով, լիդի սեթափով, ստեղ տարբեր բաներ կա, օրինակ Search CRM, օրինակ AMO, AMO CRM, հեսա տեսեք ինտեգրացիա կա Throw Zapier, ինքը ասում է Zapier-ի միջոցով, կամ օրինակ ինչ CRM գիտենք, Bitrix 24, Leadsbridge, էլի բաներ կան, էլի ասենք տենց ինտեգրացիոն թուլեր կան, ինտեգրատորներն, այո, որոնցով որ հնարավոր է բան անել, Bitrix-ի ինտեգրացնել, ինչ ինչերը, ինքը ռուսական հայտնի բանա սենց Ռուկավածից էլ կաղա Ռուկովոցից էլ Ռուկովո չկա, բայց եթե օրինակ ասենք գիտեք այդ ձեր CRM-ի համար դուք բան ունեք, չէ, օրինակ ասենք ֆորմա ունեք, այդ ֆորման հնարավոր է
zapier.com. Așa. Ստեղով հնարավոր է հասկանալ, օրինակ, ասենք, չգիտեմ, ինչ եք ուզում կպցնեք, էլի, որտեվ իսկապես լիքը բաներ կա, աննորմալ շատ բաներ կա. Ստեղով, օրինակ, կարող եք կպցնել, կարող եք ցենս անել, կպցնել, որ Չերես Զապիեր, ձեր լիդը, Facebook-ի լիդը, գա Telegram. Օրինակ, դու իմանաս, որ հոգ մի հատ է լիդ գրանցվեց ու Telegram-ը գա քեզ անուն հեռախոս, որ թազա լիդ է, հենց Telegram-ը ծնկած մի անգամ ի զանգես օրինակ. Այսինքն տենց լիքը տարբեր բաներ, connection-ներ կա, անենցը կա ձրի, անենցը կա փողովա, օրինակ կոնկրետ Facebook lead-ից դեպի get response փողովա, paid-ա, հետ իմ մոտ եղել է, հիմա անջատել եմ, որովհետև տենց paid-ա, բայց MailChimp-ը օրինակ սա դա բարել էի, որով որելի չոտկի աշխատում էր, ես էլ ես lead-ի ոնց որ հիմնական բանն է, հնարավորությունն է, ինքը երբա պետք օգտագործել, հիշում եք չէ, որ մենք custom audience-ի հնարավորություն ունենք, որով որ մենք կարող ենք ֆայլի հիման վրա սարքել լսարան։ Հիշում եք չէ, որ մենք custom audience-ի հնարավորություն ունենք, մարդիկ, ովքեր lead-ը բացել են, click են արել, բայց մինչև վեր չեն լրացրել։ Այսինքն մենք այս lead-ի միջոցով հնարավորություն ունենք այդ առանձին լսարաններ հավաքել, ովքեր մեր lead-ը տեսել է։ Ու այդ մարդկանց առանձին օֆեր անենք, ասենք դու տեսել ես մեր lead-ը ու ախմախավարի բացես թողում ես հնարավորությունը, արի կլինի քարը փեշերից թափի ու գրանցվի։ Այսինքն շատ ավելի թիրախային կարող ենք օգտագործել lead-ը։ Պլյուս lead-ը հենց direct contact-ա տալիս մեր լսարանի վրա։ Օրինակ sense մի բան, որը որ հենց հիմա օգտագործում եմ, lead-ի գովազդա դրած, կստացի արմետի ձեզ էլ կարա օգտակար լինի, լիդի գովազդա դրած նորակառույց շենքերում բնակարան ուզողների վրա, մարդիկ իրանց կոնտակտները տալիս են, մի քանի custom հարցեր ենք տալիս, օրինակ ասենք մինչև քանի քառակուսյանս տուն եք ուզում վերցնել, մինչև քանի տարի հիպոթեք եք ուզում, մեկ էլ բանը, եկամտային հարկի նվազեցում ուզում եք, թե չէ գրանցված աշխատող եւ եկամտային հարկի նվազեցում հետաքրքիր է, թե չէ, ու այդ մարդու տվյալները, հեռախոսի email-ը, մարդը լիդը գրանցվում է, մի անգամ իցենց գրանցվում է, ու չէ իրան զանգում է, այդ մարդու հետ խոսում է, նայում են ինքը ինչքանով է իրատեսական, թե ջեբի մեջ է կպել, ըստ դրա արդեն մի քանի հարցեր տալուց հետո sales manager-ը հասկանում է, թե որակյալ կոնտակտա, թե չէ, իրան կարելի է դալշը տուն ցույց տալ, թե չէ, այսինքն իր օգտագործելությունը շատ-շատ ավելի օգտակար է նառումով, որ միանգամից այս մարդու վրա է դուրս գալիս, էլի մարդը իր տվյալները տալիս է։ Ստեղ մենք բան ունենք, սահմանափակում ունենք, այսինքն Facebook-ը չի թողում, էլի տենց շատ էս կոմենկոմ անեց լիդերի ֆորմաների մասով, որտեղ ստեղ էլի Vibrage-ի ռուչնոյ մոդերացիա էլ անցնում, բայց ամեն դեպքում իր կիրառելության օգտակարությունը, ակստացի ինքը որպես գովազդ միավորի առումով թանգ է, որտեղ օրինակ մի դասընթացի գրանցումը կարա 50 ցենտ լինի մինչև, օրինակ մի շենքի գրանցման համար կարա մի լիդը լինի իրապուստին մինչև $3, օրինակ, հա, մենք օրինակ Ամերիկայի համար գովազդ ենք միացրել, մեր լիդներ, որ գրանցվեին իրավական ծառայությունների խորհրդատվության, մի լիդը $57 էր ուստում, մի լիդը, $57, բայց մենք այդ լիդը հատը $200 ենք ծախում էլ իրավական կամպանիայի վրա, ուստին մենք մեր հաշվին գովազդ ենք միացնում, լիդ ենք հավաքում, այդ լիդը հետը տնց Excel-ով ծախում ենք այդ իրավական կամպանիայի վրա, հատի $200 փող ենք տալիս, տենց հետո ես լիդի ձևով եվ աշխատել ասկե չէ, ասենք յուրաքանչյուր գրիկից ինքը գումար չէ տանում, այդ տիպի միացել, աղավում գումար է տանում, ու որ իսկ ինչ էիք ծախում,
Չէ, սա մի բան ծախումը չէ, ռեկլամ ինչ է սա անում, ասում ես եկեք նայեք ինչպես պես տներում է, թե կոնկրետ տան վրա ես դրել։ Կոնկրետ տան վրա ու կայք։ Ինչ կայք։ Որնական է կայք ճանաչում առաջին է երկրորդն է ընկնելու։ Նայ, ստեց հենց մի բան կա, էլի, ատեղ դու մրցակցային առավելություն չունես, դու տե լիստին ու գինդին կրվում ես։ Հա, բայց չէ, բայց եթե դու օրինակ ունես կոնկրետ շենք, կոնկրետ տուն, հատկապես նորակառույց, կարաս դնես նորակառույց բնակարան լույսեր թաղամասում օրինակ, մնացել է եւ աշխատել է։ Լավ։ Բայց դեպքում դու հեծ կարոս դա ասելի։ Ես կեզ անկեղծ ասեմ, հենց իմա գովազդուն եմ միացրած, հենց իմա օրական մինչև մի 12-ից 30 լիտ հավաքվում է նորակառույցի համար, նորակառույց շենքի համար, 12-ից 30 լիտ հավաքվում է, որոնցից, որ 10-ից 1-ը ի վերջո գնում է տուն նայելու։ Հա, գնում են նայելու։ Դե հա, բայց պտի 100 հոգի գնա, որ մի հոգի առնի, չէ, հնես չի լու, որ հենց մի անգամից մեկից մեկ առնեն, տես չի լու։ Չէ, տես չի, ինտերնետը հենց դրանով ավար, ով որ նպատակային գալիսա քոմո տուն առնելու, ինքը փողով, ջեբը փողով, տենց տրամադրված գալիս առնելու, ով որ ջեբը փողով չի տալիս, ինտերնետում ատելու։ Դետել ծախողի խնդիրն է, ծախողը ասում ախպել է, սպասում ես, օքեյ, բայց թանգանում է, ավելի նաբա հիմա առնես, հետո թանգանակը ծախես, քան թե հետո ինչ առնես։ Ակտիվ ես չեմ կարող խնդրել ես, ակտիվության հարցում, օքեյ, կարամ օգնեմ, բայց այդ տունը ծախելու հարցում ես չեմ կարող օգնել։ Դիջիտալը չի կարող օգնի։ Դիջիտալը չի կարող օգնի։ Ես էլ հա վաճառողը պետք է վաճառի։ Ես էլ ոնց որ DD-ի հիմնական բանն է, տարբերակն է։ Գորգյան